Eves pe ușa drucion la tapta de gatuțiun e pșat ca le vor că sunt vacanii patru razmi vei la beria la alți fați că ea ca în gorță în tanume e că se chince ta câștigi de pcheren. Zarganum, martic ochi vor ce în sanganum, pata scana tuțian e întarpel cam. Uzume mermasne în irenț, anța gorțuțian, ete bancov patije, gnum, scăsumem anun meș, tal, patmel, depkeș, voronț masin, այսօր ժողովուրդը տեղյակ չէ եւ տալիս են հստակ անուններ մարդկանց մասին, ովքեր որ ներկա են գտնվել 20 թվականի պատերազմին, մասնակցել են դրան, բայց կարծես թե իրենց մասնակցությունը ավելի շատ օգուտ է բերել Ադրբեջանին, քան Հայաստանին, եւ հետեւաբար իրենք կարող են այս քրեական գործի շրջանակներում ընդհանուր առմամբ ենթարկվել քրեական պատասխանատվության։ Հիմա ինչ է տեղի ունենում, քանի որ դեպքերը շատ են, դավաճանությունները բաժանվում են երկու մասի, որոնք առաջինը դա արկադրված դավաճանություններ վախի սկզբունքով, երկրորդը մտածածին դավաճանությունը նախորոք կազմակերպված։ Վախի սկզբունքով դավաճանները իհարկե կարող են մեղ պատժվել, օրինակ տեսել են անօթաչումները, թողել փախել են դիրքերից, զորքին մատնելով անելանելի վիճակի, կամ ինչ-որ մարդիկ իրենց ընկերներին վերցրել են փախել, մնացածներին տեղեկություն չեն տվել, որ իրենք այդ հատվածը լքել են, ու հնարավոր է, որ այդ հատվածից շրջապակման մեջ վերցնի թշնամին իրենց ընկերներին, չեն ասել ու փախել են, ու հենց այդպես էլ եղել է։ Շատերը տեղեկություններ տվեցին անկախ իրենցից, մտնելով ուղիղ եթերներ կամ զանգելով, իրենց տեղը հաղորդելով, թշնամին հստակ իմացել է, թե որտեղ են գտնվում հայկական բանակի զորքերը։ Սա առաջինը այստեղ պետությունը ունի իր օրենքները եւ այդ օրենքներով կշարժվի։ Սարսափելի երկրորդն է, որ իրենք աշխատել են թշնամու հետ կամ չեն աշխատել թշնամու հետ, բայց աշխատել են Հայաստանի դեմ։ Սա ըստ էության երկուսն էլ նույնն է, դուրս է գալիս, որ մարդիկ նախորոք մտածված կամավորագրվել են, գնացել են դիրքեր եւ այնտեղ վստահեցրել են, որ իրենք տվյալ դիրքը պահելու են ու դրա պատասխանատվությունը վերցնում են իրենց վրա, բայց արի ու տես, որ իրենք թողնում են այդ դիրքը, փախնում եւ դեռ մի բան էլ ինֆորմացիա հասցնում Ադրբեջանին։ Ղարաբաղյան պատերազմի ընթացքում ու դրանից հետո բացահայտվեց, թե քանի զենք է բերվել Հայաստանի Հանրապետություն, անգամ գին էին ասում, որ $500 հատը վաճառում էին։ Ուրեմն մենք խոսենք նրանից, որ բանակում զենք չկա կամ կա քիչ է, մարդիկ գնան, թալանեն այդ ամեն ինչ ու իրենց հետ բերեն Հայաստան, որ վաճառեն ու փող աշխատեն։ Եվ ես սա եղել Հայաստանի ամբողջ նախորդ տասնյակ տարիների կենսագրությունը, ինչ է արել Ադրբեջանը ու ինչ ենք արել մենք, կամ ինչեր չենք արել մենք։ Մենք շատ վատ ենք վերաբերվել բանակին ու զինվորներին, եւ հիմա էլ իհարկե նախորդ տարիների նման չէ, բայց կա այդ վատ վերաբերմունքը հիմա էլ, որովհետեւ չենք հասկանում հետևյալը, որ նույնիսկ սոցիալական ցանցերում ինչ-որ դիրքերի մասին տեղեկություն տալով, կոնկրետ մարդու գտնվելու մասին տեղեկություն տալով, Ադրբեջանին օգնում ենք, որպեսզի այդ դիրքերին ավելի շատ վերահսկողություն սահմանի, եւ վատագույն դեպքում մեզ համար կարող են հարձակվել մեր դիրքերի ուղղությամբ։ Եվ այսպես ուշադրություն հրատապ տեղեկատվություն Լեռնային Ղարաբաղը ինքն է արդեն բանակցություններում թելադրելու իր ցանկությունները, եւ որևէ պետություն չի կարող հանդիսանալ արգելք Ղարաբաղի ժողովրդի ազատության եւ ինքնորոշման հարցում։ Այսինքն մենք ասում ենք եվրոպացներին, ռուսներին ու բոլոր նրանց, ովքեր որ հետաքրքրված են այս խնդրի լուծումով, իրանք պետք է լսեն Ղարաբաղի ժողովրդին, այլ ելք չկա, այլ տարբերակ չկա, միայն Ղարաբաղի ժողովրդի ներկայությունը բանակցություններում կարող է տալ լուրջ փոփոխություն այդ բանակցություններին, եւ Ղարաբաղի ժողովրդին չա պետք խաղաղություն, Ղարաբաղի ժողովրդին պետքա, որ ամբողջ այդ բանակցային երկրները, ովքեր որ հավաքվել բանակցում են, իրենց տան այդ երաշխիքը, որ իրենք կապահովեն Ղարաբաղի ժողովրդի անվտանգությունը, կթողնեն նրանց լինել ինքնիշխան, եւ Ադրբեջանի կազմում Լեռնային Ղարաբաղի այս մնացած հատվածը
չի կարող լինել։ Սա փաստ է, որը պետք է արձանագրվի։ Ադրբեջանը ստացել է այն, ինչ պետք է ստանար դեռևս 30 տարի առաջ, դա ստացել է, հիմա հերթը զիջումների իրենն է, ինքը պետք է գնա զիջումների, եւ ոնց որ նկատում ենք, Ադրբեջանը միտք չունի զիջումների գնալու, դեռ մի բան էլ փորձում է անել ամեն ինչ, որպեսզի հնարավոր ինչ պատահի կարողանա ստանալ Հայաստանից հեշտ հանգիստ տարբերակով։ Բնականաբար պետք է դրվի այդ արգելքը Ադրբեջանի առջև, բանակցություններում պետք է ներգրավի Ղարաբաղը, այլ տարբերակ չկա։ Արայիկ Հարությունյանը պետք է գնա Բրյուսել Փաշինյանի հետ միասին, նստեն Ալիևի հետ սեղանի շուրջ, նաև Եվրոպայի խորհրդի նախագահի հետ ու խոսեն Ղարաբաղի խնդրի մասին։ Փորձենք տեսնել Ղարաբաղի ժողովրդի կարծիքը ինչպիսին է, եւ եթե ուզում են գտնեն մի լուծում եւ այդ պրոցեսի մեջ չպետք է ներգրավվի Ղարաբաղը, իր ժողովրդի ձայնը ներկայացնող այս դեպքում, այդ լուծումը երբեք չի կարող լինել Լեռնային Ղարաբաղի ժողովրդին ընդունելի։ Նրանք չեն ընդունելու որևէ լուծում, որը չի վերաբերվի խաղաղությանը եւ ազատությանը։ Իրենք պետք է մտածեն, թե երբ Ղարաբաղի ժողովուրդը պատրաստ Ադրբեջանի կազմում ապրել, բայց դրա վրա գրված է երբեք։ Նաև Հայաստանի ռեկավարությունը պետք է սա հասցնի տեղ, որպիսի Եվրոպայում հանկարծ չմտածեն, որ դա հնարավոր կլինի։ Ղարաբաղի ժողովուրդը չի կարող ապրել Ադրբեջանի հետ միասին, եւ Ադրբեջանի իշխանությունները սա շատ լավ հասկանում են, ուղղակի զբաղված են ինքնախաղապահությամբ, նաեւ փորձում են խաբել եվրոպացիներին, ասում են, որ իրենք կանեն հնարավոր ամեն ինչ, որպեսզի խաղաղության հասնեն, իրենք այն երկիրն են, որը Հայաստանին առաջարկում է խաղաղության պայմանագիր։ Այլ չի ասում, թե ինչի դիմաց է այդ խաղաղության պայմանագիրը առաջարկում Հայաստանին, դրա տակ թաքնված են բավականին լուրջ անցավոր սխեմաներ, անցավոր կետեր, որը եթե օրինակ Հայաստանը ընդունի, կընդունի նաև Լեռնային Ղարաբաղը որպես ադրբեջանական տարածք, այսինքն Ղարաբաղը ճանաչում է Ադրբեջանի տարածք, ուրեմն Ղարաբաղի մասին բոլոր բանակցությունները պետք է կանգնեն, որովհետև այն ինչ բանակցություն, եթե Ղարաբաղը արդեն ճանաչի Ադրբեջանի տարածք, այդ ինչի համար էս բանակցելու։ Ադրբեջանի տարածքի պատասխանատուն Ադրբեջանի իշխանությունն է, եւ Հայաստան չի կարող հետեւաբար գնալ խոսել Ադրբեջանի տարածքի մասին, ասելու, որ այդ տարածքը պետք է վերցնի։ Նրանք կնկատեն դա որպես զավթման ինչ-որ կոչ էր, որ Հայաստանը պետք է տարածք վերցնի, եվրոպացիների գաղափարախոսությունը սրա մեջ չի մտնում, նրանք այլ մտածելակերպ ունեն, ինչ-որտեղ նաև անհասկանալի, որովհետև եթե ուզում էին հասնել արդյունքի, Ղարաբաղցին պետք է ներկա գտնվի բանակցություններում։